ընթերցածս գործք առաքելոցից է։ Եվ հաջորդ օրը Ագրիպասը և Բերենիկեն փառավոր հանդերձով եկան և հազարապետների ու քաղաքի պատվավոր մարդկանց հետ ատյան մտան։ Փեստոսը հրամայեց, որ Պողոսին բերեն։ Փեստոսն ասաց. Ագրիպա սարքա, և բոլոր մարդիկդ, որ մեզ հետ եք, սրան տեսնում եք, հրեաների ամբողջ ժողովուրդը, թե Երուսաղեմում և թե այստեղ սրա մասին ամբաստանություն էին անում ինձ մոտ և աղաղակում, թե չպետք է կենդանի մնա։ Բայց ես վերահասու եղա, թե դա մահվան արժանի ոչինչ չի արել, ինքն էլ բողոքած լինելով մարդկանցից երազանցին, խորհեցի, որ ուղարկեմ նրան։ Դրա մասին իմ տիրոջը կայսրին ստույգ բան չունեմ գրելու, այդ պատճառով նրան ձեր առաջ բերեցի և մանավանդ քո առաջ Ագրիպա սարքա, որպեսզի վերստին քննություն կատարելով կարողանամ մի բան գրել, քանի որ ինձ անպատեղ բան է թվում ուղարկել մի բանտարկյալի ու նրա մասին որևէ հանցանք չնշել։ Եվ Ագրիպասը Պողոսին ասաց. Քեզ թույլատրված է, որ քո մասին խոսես։ Այն ժամանակ Պողոսը ձեռքը երկարելով պատասխանեց. Հրեաների իմ մասին արած բոլոր ամբաստանությունների համար Ագրիպա սարքա, ինձ երանելի եմ համարում, քանի որ այսօր քո առաջ եմ պատասխան տալու, մանավանդ նրա համար, որ գիտակել ես հրեաների բոլոր կրոնական սովորություններին և խնդիրներին, այդ պատճառով աղաչում եմ, որ համբերությամբ ինձ լսես։ Բոլոր հրեաները տեղյակ են իմ կյանքին, իմ մանկությունից ի վեր, որը հենց սկզբից անցել է Երուսաղեմում իմ ազգի մեջ։ Նրանք վաղուց գիտեն, թե եթե կամենան վկայել, որ ես որպես փարիսեցի ապրել եմ մեր կրոնական խստագույն օրենքների համաձայն, և այժմ դատվում եմ կանգնած ատյանի առաջ, Աստծուց մեր հայրերին տրված խոստումի հույսի համար։ Ջերմեռանդությամբ գիշեր ու ցերեկ, պաշտամունք կատարելով, մեր 12 ցեղերը հուսացել են դրան հասնել։ Այդ հույսի համար, ով արքա, ես էլ ամբաստանվում եմ հրեաների կողմից։ Ձեզ ինչու է անհավատալի թվում, որ Աստված մեռելներին հարություն կտա։ Ես ինքս էլ պատշաճ էի համարում, շատ բան նազովրեցի Հիսուսի անվանը հակառակ գործել։ Ինչ որ արեցի իսկ Երուսաղեմում, քահանայապետերից իշխանություն ստանալով, սրբերից շատերին ես բանտարկում էի և նրանցից սպանվելու ենթակա եղողների համար հավանություն էի տալիս և բոլոր ժողովարաններում շատ անգամ նրանց պատժելով բռնադատում էի, որ հայհոյեն, առավել ևս մոլեգնելով նրանց դեմ, հալածում էի նրանց մինչև օտար քաղաքներ։ Ըստ այս եմ, երբ քահանայապետերի իշխանությամբ և հրամանով Դամասկոս էի գնում, կեսօրին, ճանապարհին, ով արքա, տեսա, որ երկնքից արեգակի լուսավորությունից առավել ուժեղ մի լույս փայլատակեց իմ շուրջը և նրանց շուրջը, որ ինձ հետ էին գնում։ Եվ երբ մենք բոլորս գետին ընկանք, լսեցի մի ձայն, որ ինձ ասում էր.
եբրայերեն լեզվով. «Սավուղ, Սավուղ, ինչու ես ինձ հալածում, քեզ համար խիստ դժվար է խթանի դեմ աքացել»։ Եվ ես ասացի. «Ո՞վ ես, Տեր»։ Տերն ասաց. «Ես Հիսուսն եմ, որին դու հալածում ես, վեր կաց ու կանգնիր ոտքերիդ վրա, ես քեզ երևացի նրա համար, որ քեզ նշանակեմ պաշտոնյա և վկա այն բոլորի համար, որոնց մեջ ինձ տեսար, և այն բաների համար, որոնցով պիտի երևամ քեզ։ Ես քեզ կփրկեմ ժողովրդիցդ և հեթանոսներից, որոնց մեջ քեզ կուղարկեմ, որպեսզի բանաս նրանց աչքերը, նրանց դարձնես խավարից դեպի լույս և սատանայի իշխանությունից դեպի Աստված, որպեսզի նրանք մեղքերի թողություն ստանան և սրբերի հետ ժառանգության բաժին իմ հանդեպ ունեցած հավատով։ Ուստի ով Ագրիպպաս արքա, ես երկնային տեսիլքին անհնազանդ չգտնվեցի, այլ նախ բոլոր նրանց, որ Դամասկոսում էին ու Երուսաղեմում, Հրեաստանի բոլոր գավառներում, ապա նաև հեթանոսներին քարոզեցի, որ զղջան, դառնան կենդանի Աստծուն և ապաշխարության արժանի գործեր անեն։ Դրա համար հրեաները տաճարում ինձ բռնելով փորձեցին սպանել, սակայն Աստծուց օգնություն հասավ, և ես մինչև այսօր ողջ մնացի, վկայելով փոքրին և մեծին, ոչինչ չասելով այն բաներից դուրս, ինչ մարգարեներն ու Մովսեսն են խոսել, լինելիք դեպքերի մասին, թե Քրիստոս չարչարվելու է, թե մեռելներից առաջին հարություն առնողը լույս է ավետարանելու ժողովրդին և հեթանոսներին։ Երբ նա այս պատասխանը տվեց, Փեստոսը բարձր ձայնով ասաց. «Ցնորվում ես, Պողոս, քո մեծ հմտությունը քեզ խելացնորության է տանում»։ Իսկ Պողոսն ասաց. «Չեմ ցնորվում, ով գերազանցդ Փեստոս, այլ զգաստության և ճշմարտության խոսքեր եմ արտասանում, որքան այս բաներին գիտակ իսկ է, դրա համար համարձակ եմ խոսում, քանի որ հանձն չեմ առնում այս բոլորից որևէ բան քեզնից ծածկել, որովհետև մի որևէ խուլ անկյունում չէ, որ այս բանը գործված է։ Ագրիպպաս արքա, մարգարեներին հավատում ես»։ «Գիտեմ, որ հավատում ես»։ Եվ Ագրիպպասը Պողոսին ասաց. «Քիչ է մնում ինձ էլ համոզես, որ քրիստոնյա դառնամ»։ Եվ Պողոսն ասաց. «Կխնդրեի Աստծուն, որ վաղ թե ուշ ոչ միայն դու, այլ բոլոր նրանք, որ այսօր ինձ լսում են, լինեն այնպիսին, ինչպիսին ինքս եմ, բացի այս կապանքներից»։ Արքան ոտքի ելավ, ինչպես և կուսակալը, Բերենիկեն և բոլոր նրանք, որ նրանց հետ նստել էին, և մինչ գնում էին, իրար հետ խոսում էին ու ասում. «Մահվան կամ կապանքների արժանի ոչինչ չի անում այս մարդը»։ Իսկ Ագրիպպասը Փեստոսին ասաց. «Կարելի էր ազատ արձակել այս մարդուն, եթե կայսրին բողոքած չլիներ»։ Ընթերցածս Հուդա առաքյալի առաջին նամակից է։ Ուրեմն, մենք պարտավոր ենք ընդունել այդպիսիներին, որպեսզի գործակից լինենք ճշմարտությանը։ Եկեղեցում գրել եմ, բայց ներողություն, հարազատներ, շփոթեցի։ Նույն ձևով էլ սրանք ևս քնի մեջ զառանցելով մարմին են պղծում, Աստծու իշխանությունն արհամարում
երկնային փառավոր էակներին հայհոյում, այն դեպքում, երբ Միքայել հրեշտակապետը բանսարկու սատանայի հետ Մովսեսի մարմնի մասին վիճելիս չհամարձակվեց հայհոյալից խոսքերով դատապարտել նրան, այլ ասաց, թող Տերը քեզ սաստի։ Իսկ սրանք հայհոյում են այն բանի դեմ, որ չգիտեն, եւ ինչ բաներ, որ վնասդով գիտեն, ինչպես անբան անասունը, նրանցով էլ ապականվում են։ Վայ նրանց, որոնք Կայենի ճանապարհով ընթացան եւ ըստ Բաղամի մոլորության սայթաքեցին վարձի հետևից ընկնելով եւ կորան կորխի պես իրենց ըմբոստության պատճառով։ Նրանք ատելի բանսարկուներ են, որոնք ընթանում են իրենց ցանկությունների հետևից, իրենց սերերով եւ խարդախությամբ մասնակից են լինում սիրո ճաշին, անառակորեն իրենք պարարտացնելու համար, սրանք հողմակոծ անջուր ամպեր են, պտղակորույս ծառեր, անպտուղ կրկնակի մեռած, արմատախիլ եղած, ծովի կատաղի ալիքներ, որ միշտ փրփրում, թափում են իրենց սեփական ամոթը, մոլեր, աստղեր, որոնց համար պահված է հավիտենական խավարի վիհը։ Նրանց մասին մարգարեացել է նաև ինքը Ենոքը, 7-րդը Ադամից սկսած եւ ասել. ահավասիկ եկավ Տերը բյուրավոր սուրբ հրեշտակներով, դատաստան տեսնելու բոլորի հանդեպ եւ հանդիմանելու բոլոր ամբարիշտներին իրենց այն գործերի համար, որ ամբարշտությամբ գործեցին, եւ այն բոլոր խիստ խոսքերի համար, որ նրա դեմ ասացին մեղավորները եւ ամբարիշտները։ Ալելույա, ալելույա, համբարձեք իշխան կստրունս ծերի վեր, համբարձին դրունք հավիտենից և մտցեն թագավոր փառած, ալելույա, օրդի խաղաղություն, ամենեցու և հոգվույթքում երկյուղացությամբ լվարուկ, սրբո ավետարանիս Հիսուսի Քրիստոսի, որս թովանու, փառք քեզ, Տեր Աստված մեր, ռոսխում է, ասե Աստված, Տերն մեր, Հիսուս Քրիստոս, հառաջագույն քանստոնն զատկի, գիտած Հիսուս, թե հասյալ է ժամ նորա, զիփոխեսցի հաշխարե աստի արհայր, սիրյաց զյուրսն, որ հաշխարի աստ են, իսպար սիրյաց ըզնոսա, և իլինել ընտրյացն սատանայի իսկ արգյալերի սիրտ, զիմատնեսես նա հուդա Սիմովնի իսկարյովտացվո, գիտած Հիսուս, զի ամենայն ինչ ետ հայրի ձերս նորա, և թե հաստուծոյեմ, և առաստված երթա, հարնե հնդրյաց անտի, և դնես հանդերցն, և արյալը ղենջակ մի սպացավ, և ապա արյալ ջուր, էարկ իկոնք, և սկսավ լվանալ զոտս աշակերտացն, և սրբեր ղենջակավն զորս պացյալ էր, գար Սիմովն Պետրոս, և նա ասեց նա, Տեր, դու զիմ զոտս լվանաս, պատասխանի ետ նմա Իսուս, և ասե, զոր եսս
Ձոր ինչ եսս գործեմ, դու այժմ ոչ գիտես, բայց ապա գիտաշչիր, ասեց նա Պետրոս, ոչ լվացես զոտս իմ հավիտյան, պատասխանեց Հիսուս, եթե ոչ լվացիցս քեզ, ոչ ունիս ընդիս մասն, ասեց նա Սիմովն Պետրոս, Տեր, մի միայն զոտս իմ, այլ ևս ձեռս, ևս գլուխ, ասեց նա Հիսուս, լվացելու ինչ է ինչ պիտո, բայց զիզոցն լվանայց է, քանզի ամենևին սուրբ է, և դուք սուրբ եք, այլ ոչ ամենևին։ Զիգիտեր զայն, որ մատնելոցն էր ըզնա, վասն այն օրիկ ասաց, թե ոչ ամենեքին սուրբ եք, և հոր ժամ լված զոտս նոցա, էարս հանդերձս յուր, և դարձյալ բազմեցավ, և ասեց նոսա, գիտեք զինչ արարիտ ձեզ, դուք կոչեք զիս վարդապետ և տեր, և բարվոք առնեք, քանզի եմ իսկ արդ եթե ես լվացի զոտս ձեր տերս և վարդապետս, և դուք պարտիկ ըս միմյանց ոտս լվանալ, զի օրինակ մի ետու ձեզ, զի որպես ես ձեզ արարի, և դուք առնիչիք։ Սիրելիներ, մեր արարիչ Աստծո սերը մեր նկատմամբ անսահման է, որովհետև նա անսահման մեծ է, ուստիև իր չափով էլ սիրել կարող է։ Նա անսահման բարձր է, ուստիև նրա այդ սերը խոնարհական է, այսինքն, որ ինքը դրսևորեց մարդկանց նկատմամբ, մանավանդ այսօրվա ավետարանի օրինակով խոնարհություն դրսևորեց, խոնարհաբար մարդկանց սիրելով, որովհետև խոնարհվեց և լվաց իր աշակերտների ոտքերը։ Զատկի տոնից առաջ Հիսուս իմացավ, որ հասել է իր ժամը, որպեսզի այս աշխարհից հոր մոտ փոխադրվի, սիրեց յուրայիններին, որ այս աշխարհում են, իսպառ սիրեց նրանց։ Եվ ընթրիքի ժամանակ, երբ Սատանան արդեն իսկ Սիմոնի որդի Իսկարիովտացի Հուդայի սրտի մեջ դրել էր, որ մատնի նրան, Հիսուս իմացավ, որ Հայրը ամեն բան իր ձեռքն էր հանձնել, և որ ինքը Աստծուց էր եկել և Աստծու մոտ էր գնում։ Նա վեր կացավ ընթրիքի սեղանից, մի կողմ դրեց զգեստները, և մի սրբիչ վերցնելով մեջքին կապեց, ապա ջուր վերցնելով ածեց կոնքի մեջ և սկսեց իր աշակերտների ոտքերը լվանալ և սրբել մեջքին կապած սրբիչով։ Մոտեցավ Սիմոն Պետրոսին և սա ասաց. «Տեր, դու ես իմ ոտքերը լվանում»։ Հիսուս պատասխանեց նրան ու ասաց. «Ինչ որ ես անում եմ, դու հիմա չես իմանում, բայց հետո կիմանաս»։ Պետրոսը նրան ասաց. «Իմ ոտքերը հավիտյան չես լվանա»։ Հիսուս պատասխանեց. «Եթե քեզ չլվանամ, ինձ հետ մաս չունես»։ Սիմոն Պետրոսն ասաց. «Տեր,
ոչ թե միայն իմ ոտքերը, այլև իմ ձեռքերն ու գլուխն էլ լվա։ Հիսուս նրան ասաց. լվացվածին ուրիշ բան պետք չէ, բայց միայն ոտքերը լվանալ, քանի որ ամբողջությամբ մաքուր է, իսկ դուք մաքուր եք, բայց ոչ բոլորդ։ Քանի որ նա գիտեր նրան, ով իրեն մատնելու էր, դրա համար ասաց. բոլորդ չէ, որ մաքուր եք։ Եվ երբ նրանց ոտքերը լված, վերցրեց իր զգեստները և դարձյալ սեղան նստեց ու ասաց. Գիտեք, թե այդ ինչ արեցի ձեզ, դուք ինձ վարդապետ և Տեր եք կոչում և լավ եք անում, քանի որ իսկապես եմ, իսկ արդ, եթե ես, Տերս և վարդապետս, լվացի ձեր ոտքերը, դուք էլ պարտավոր եք միմյանց ոտքերը լվանալ, որովհետև մի օրինակ տվի ձեզ, որ ինչպես ես արեցի, դուք էլ նույն ձևով անեք։ Սիրելիներ, ինչպես ասացինք, Աստծո սերը խոնարհական սեր է, այսինքն Աստված իր բարձրությունից խոնարհվեց հենց այդ սիրո համար, որովհետև մեզ փոքրերիս բարձրացնել կամեցավ։ Ըստև շատ կարևոր է հասկանալ այս բանը, ընդունել, և սա մեր դավանանքն է, հարազատներ, որ Աստված մարդացավ, Աստված իսկապես մարդացավ, որովհետև մարդուց ստացավ ամեն ինչ, հոգի, միտք և մարմին, և միավորեց այն իր աստվածության հետ, աստվածությամբ լի էր նրա մարդուց ստացած մարդկային բնությունը, որի մասին Սուրբ Պողոս առաքյալն է ասում, Քրիստոսի մեջ է բովանդակված աստվածության ողջ լիությունը մարմնապես։ Սա մեր դավանանքն է, հարազատներ։ Աստված միավորվեց մարդու հետ, մարդուն իր աստվածությանը հաղորդակից դարձնելու համար։ Աստված մարդուն փրկելու համար մարդու մեղքի հատուցումը իր վրա վերցրեց, բոլորովին անմեղ լինելով, խաչի վրա մեռավ, դրվեց գերեզման, երրորդ օրը հարություն առավ և համբարձվեց երկինք նույն մարմնով, ինչը որ մարդուց ստացել էր, և մարմնով ասելով մենք միայն մարմինը չենք հասկանում, որովհետև Ավետարանն է ասում, թե նույն մարմնով, և մենք այսպես մեր դավանանքի մեջ արձանագրել ենք նույն մարմնով, մինչդեռ մարմին ասելով, Ավետարանը հասկանում էր մարդկային բնությունը։ Աստված մարդացավ և մարդուն իր հետ միավորելով երկինք տարավ և բազմեց հոր աջ կողմում։ Աստված համբարձվեց և նստեց հոր աջ կողմում, մարդուն իր անձով, որի մեջ կար միավորված աստվածային և մարդկային բնությունները, բազմեցրեց Աստծո աջ կողմում։ Եվ դրա համար Սուրբ Հովհաննես ոսկեբերանը ասում է, եթե կամենում եք մարդուն տեսնել, մարդկային մեծությունների մեջ մի փնտրեք, այլ նայեք երկինք, այնտեղ, որտեղ որ մարդու որդին, այսինքն մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսը բազմած է հոր աջ կողմում։ Եվ սա մեծ պատիվ եղավ մեզ համար, որովհետև թեև փոքր ենք, բայց Տեր Հիսուս Քրիստոսի շնորհիվ այնտեղ ինձ պաշտողը կա։ Եվ ապա արդեն այս զրույցն է սկսվում Պետրոսի և Տիրոջ միջև։ Տերը նախ Հուդայի ոտքերը լվաց, ցույց տալով իր հատկական սերը
ընդհանրապես մարդու նկատմամբ։ Նա, ով մեզ պատվիրում է ասելով սիրեք ձեր թշնամիներին, նախ ինքը սիրեց իր մատնիչին և դրա համար նախ նրա ոտքերը լվաց։ Պետրոս առաքյալը Տեր Հիսուս Քրիստոսին նրան ում շատ սիրում էր և նախանձահույս էր իսկապես, որ իր տիրոջը և վարդապետին պաշտպանի նույնիսկ մահվանից, անկեղծորեն, բայց մարդկային վախն էր, որ իրեն թույլ չտվեց և նաև Աստծո տնտեսությունը, տնօրենությունը թույլ չտվեց, որ նա այդ բանն անի, բայց պատրաստակամ էր, ասելով. Տեր, քեզ համար մինչև մահ էլ կգնամ։ Եվ այժմ էլ նայում է նրան, ով պատրաստակամ է իր ոտքերը լվալու և ասում է. Տեր, դու իմ ոտքերը պիտի լվաս։ Տերն ասում է. այն ինչ որ ես հիմա անում եմ, դու չգիտես, բայց հետո կիմանաս։ Ասում է. ոչ, դու իմ ոտքերը չպիտի լվանաս, հավիտյան։ Տերը ավելացնում է. եթե քո ոտքերը չլվանամ, ինձ հետ բաժին չես ունենա։ Ասում է. այդ դեպքում ուրեմն ոչ միայն ոտքերս, այլ նաև ձեռքերս և գլուխս լվա։ Այս զրույցի հետ կապված մի հետաքրքիր պատմություն կա, հարազատներ, Սուրբ Պետրոս առաքյալի աշակերտը, որ նրանից հետո եղավ Հռոմի եպիսկոպոսը Կղեմես Հռոմեացին, որ դասվում է առաքելական հայրերի շարքին, այսպիսի բան է պատմում Պետրոսի մասին։ Ասում է, հոգեգալստյան տոնից հետո, երբ իրենք Սուրբ Հոգի նստացան, դրանից հետո Պետրոսը միշտ արտասվում էր, նրա աչքերը միշտ թաց էին արտասուքով, և երբ հարցնում էին իրեն, թե ինչու ես դու արտասվում միշտ, ասում էր, ես հիշում եմ Քրիստոսի գութն ու սերը, որ մեր նկատմամբ դրսևորում էր, երբ շրջում էինք նրա հետ։ Եվ գալարվում է իմ սիրտը, և կարոտից արտասվում եմ։ Նա տեսել էր Հիսուսի հրաշագործությունները և այն ձեռքը, որ կույրի աչքերը բացեց, որ բորոտին բժշկեց, որ կորացած մեջքը, կնոջ կորացած մեջքը ուղղեց, որ դիվահար մանկանը բժշկեց և ոտքի կանգնացրեց, որ մեռյալ Հայրոսի մեռյալ աղջկան ոտքի կանգնացրեց, հարություն տվեց, նա տեսել էր այդ ձեռքը, բայց զարմանալիորեն չէր կարողանում գուշակել, հասկանալ, որ այդ լվացումը պարզ լվացում չէ, ոչ միայն ոտքի նյութական կեղտի համար չէ, որ Տերը կամենում էր անել և մաքրել, այլ մի մեծ խորհուրդ կար դրա մեջ։ Այստեղ հետաքրքիր մի բան կա, խոսք կա, որ տարաձայնություն է մտցնում մեր մեջ, ոմանք ասում են, թե Տերը մկրտեց առաքյալներին դրանով, մինչդեռ տարագույսի առիթը ինչն է տալիս մեզ հարազատներ, այն, որ
ասում է, թե դուք սուրբ եք արդեն, որովհետև Պետրոսն ասում է, թե ոչ միայն իմ ոտքերը լվա, այլ նաև իմ ձեռքերն ու գլուխը, ասում է լվացվածին այլևս լվացվելու անհրաժեշտություն չկա։ Եվ քանի որ ասում է լվացվածին, ուրեմն ի նկատի ուներ, որ նրանք մաքրվել են, լվացվել են, եւ կա կարծիք Սուրբ Գրիգոր Տաթևացին է ասում, որ Տերը ինքը նախապես արդեն մկրտել էր իր աշակերտներին։ Սակայն այստեղ ներողամտության եւ սիրո խրատ է տալիս Տեր Հիսուս Քրիստոս։ Միմյանց մեղքերը ներելու խրատ է տալիս։ Եվ այն խոսքը, որ Պետրոս առաքյալն ասում է, թե ոչ միայն իմ ոտքերը, այլ նաև ձեռքերս եւ գլուխս, Սուրբ Գրիգոր Տաթևացին մեկնում է այսպես, որովհետև մեր մեջ մեղքը գործվում է եռակի կերպով, նախ մեր երևակայության մեջ, ապա մեր ձեռքով, ապա եւ սովորությամբ, որտեղ արդեն սովորական է դառնում մեզ համար եւ անընդհատ այսպես մեղանչում ենք։ Եվ Տերը կամենում է մեզ ուսուցանել, որ ներենք միմյանց, որովհետև ոտքերը խորհրդանշում են մեր երևակայությունը, ձեռքերը խորհրդանշում են մեր գործերը, իսկ գլուխը խորհրդանշում է մեր այն ամբողջ էությունը, որով ներծծված կարող է լինել մեղքը, նույնիսկ դիվահարության աստիճանի։ Մինչդեռ Աստված մեզ պատվիրում է ներել ոչ միայն ծանր մեղքերը, այլ նաև հատկապես թեթև մեղքերը, որ բնականաբար իհարկե ծանր մեղքերը նույնպես ներել պատվիրում է։ Եվ դրա համար այժմ ասում է, թե ես մի բան արեցի և ես ձեր Տերը ու վարդապետն եմ, արդ ես ձեր Տերը և վարդապետը, որ ձեր ոտքերը լվացի, ուրեմն ձեզ օրինակ տվեցի, որպեսզի դուք էլ միմյանց նույնը անեք։ Սիրելի հարազատներ, եւ քանի որ այսպես է, այսօր մենք Տիրոջից այս խրատը ընդունելով կատարենք այս բանը։ Միմյանց նկատմամբ ներողամիտ լինելով։ Գիտեք, Տեր Հիսուս Քրիստոս դերևս ամենալավ, եթե ժամանակակից լեզվով ասենք, ամենալավ հոգեբանն է։ Նա արարիչն է մեր և շատ լավ գիտի մեր բնությունը և դրա համար տեսեք ինչ է պատվիրում։ Ես ասացի Տեր Հիսուս Քրիստոս, բայց պիտի մեջ բերեմ 5 կտակարանից, որովհետև նա որ խոսեց նորում, նույնն է, որ խոսեց և հնում, որովհետև Հավիտյան Աստված է և Սուրբ Պողոս առաքյալն էլ ասում է նրան Հիսուս Քրիստոս նույնն է երեկ, այսօր և հավիտյան։ Եվ 5 կտակարանում էլ ինքն էր, որ խոսում էր և ասում է, թե քո բարկության վրա արևը թող մայր չմտնի։ Եվ ինչ է պատվիրում դրանով, որ ներես, երբ գլուխդ բարձին դնելու լինես, խղճիդ վրա որևէ բան ծանրացած չմնա։ Իսկ սա միթե մարդու հոգեկան խաղաղությունը չէ։ Իսկ միթե հոգեբանները այլ բան են կամենում, որ մենք ունենանք, և որ մենք խնդիր ենք ունենում
եւ դիմում ենք իրենց, որպեսզի մեր խնդիրը լուծվի։ Այլ նպատակ ունեն իրենք։ Իհարկե ոչ, որ մենք մեր այս խնդիրը վերանա, արդյունքում խաղաղություն ունենանք։ Ահա Տեր Հիսուս Քրիստոս մեզ պատվիրում է, որ չխորացնենք մեր խնդիրները, այլ հատկապես կանխենք, մինչև մութ ընկնելը, արդեն ներենք միմյանց, որպեսզի մեր հոգեվիճակն առավել չծանրանա։ Այսպես թող Աստված մեզ շնորհի, որ ինչպես ինքը մեր նկատմամբ խոնարհ եղավ եւ ներեց մեզ եւ լվաց իր աշակերտների ոտքերը, նույնպես եւ մենք միմյանց ներելու հոժարություն ունենանք։ Ամեն։